Ավետարան ըստ Մարկոսի գլուխ առաջին։ Եւ առաւօտեան մօտ լոյսը բացուելուց առաջ վեր կացաւ եւ ելաւ գնաց ամայի մի տեղ ու այնտեղ աղօթում էր։ Նրա հետեւից նրան փնտռելու գնաց Սիմոնը եւ նրանք, որ նրա հետ էին։ Եւ երբ գտան նրան, ասացին. «Ամէնքը փնտռում են քեզ»։ Եւ նրանց ասաց. «Եկէք գնանք այլ մօտակայ գիւղաքաղաքներ եւս, որպէս զի այնտեղ էլ քարոզեմ, որովհետեւ հենց դրա համար եմ եկել»։ Եւ ամբողջ Գալիլեայում նրանց ժողովարաններում քարոզում եւ դեւեր էր հանում։ Նրա մօտ եկաւ մի բորոտ, նա ծնկի եկած աղաչում էր եւ ասում. «Տէր, եթէ կամենաս, կարող ես ինձ մաքրել»։ Իսկ Յիսուս գթալով ձեռքը երկարեց, դիպաւ նրան եւ ասաց. «Կամենում եմ, մաքրուիր»։ Եւ երբ նրան այս ասաց, բորոտությունը նրանից իսկոյն գնաց, եւ նա մաքրուեց։ Եւ Յիսուս իսկոյն դուրս հանեց նրան եւ խստիւ պատուիրեց. «Զգոյշ եղիր, ոչ ոքի բան չասես, այլ գնա, քեզ քահանային ցոյց տուր եւ մաքրուելուդ համար ընծայ տուր այն, ինչ հրամայել էր Մովսէսը, նրանց համար իբրեւ վկայութիւն»։ Բայց նա դուրս գնալով սկսեց եռանդուն կերպով քարոզել եւ լուրը տարածել այն աստիճան, որ Յիսուս չէր կարողանում այլեւս յայտնապէս քաղաք մտնել, այլ դուրսը ամայի տեղերում էր մնում, եւ բոլոր կողմերից ժողովուրդը նրա մօտ էր գալիս։